Հասկանալ։ Շատ շնորհակալ կլինեմ։ Մերսի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն վարչապետ։ Քարտեզը ուղղենք։ Այո։ Երկու խոսք եմ ուզում ասել։ Համեցեք։ Ուղղակի շատ հպարտ ենք ձեզնով, ձեր վարած քաղաքականությամբ եւ ձեր հոգատարությամբ ժողովրդի հանդեպ։ Ես շնորհակալ եմ։ Այսպես շարունակեք, մենք ձեզ Ես էլ ձեր հոգատարությամբ եմ շատ տպավորված, ես էլ ձեր հոգատարությամբ եմ շատ հուզված, որովհետև այս հանդիպումները, այս շրջագայությունները շատ մեծ ուժ են տալիս եւ շատ մեծ էներգիա են տալիս։ Ես ուզում եմ բոլորիդ եւ բոլոր մեր քաղաքացիներին, ում այս ընթացքում հանդիպել ենք, որովհետև հավատացեք, շատ մեծ ուժ եք տալիս մեզ ձեր վերաբերմունքով եւ շնորհակալ եմ դրա համար։ Եկել եմ ասեմ ձեզ շնորհակալություն։ Որտեղից վազում եմ, որ ձեզ գտնեմ։ Էս Հեշտ կտաք։ Չէ, որտեղից վազում եմ։ Բայց հեշտ կտաք։ Հա, ես գիտեմ, ես ձեզ զգում եմ։ Պարոն Փաշինյան, շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ խաղաղության համար, այս հարատև խաղաղության համար։ Անչափ շնորհակալ եմ։ Այն առաջի օրվանից, երբ որ դուք ես իշխանության գլուխ եք, ես ձեզ հետ եմ։ Ամեն պահ, ամեն վայրկյան, ձեր ամեն քայլը հետևում եմ ձեզ։ Աստված այնքան ուժ ու կարողություն կա, այս հարատև խաղաղություն, որ դուք մեզ տվել եք, Դեռ պետք է աշխատենք, որպեսզի ամեն մեկս մեր տեղում։ Ուզում եմ խնդրեմ հիշենք, որ խաղաղությունը միշտ երեխաների հետ եմ օրինակ բերում։ Այդ խաղաղությունը դեռ մի տարեկան չկա, մի տարեկան դեռ չկա։ Բայց հազար ներողություն, որ ձեզ ընդհատելու համար, այդ օրինակն եմ բերում։ Միշտ ասում եմ, որովհետև կա այդ բանավեճը, խաղաղություն կա, թե խաղաղություն չկա։ Ասում եմ, տեսեք, երեխան որ ծնվում է, երեխան կա։ Ոչ մեկ չի կարող ժխտել, բայց երեխան երբ որ ծնվում է, եթե իրան խնամք չտարվի, գուրգուրել, փայփայել, առանց խնամքի երեխան չէ, խաղաղությունը մեր համատեղ երեխան է, եւ մենք պետքա խաղաղությանը խնամք տանենք, որպեսզի նա մեծանա, ամրանա եւ տենց սերնդե։ Դուք դա կարող եք։ Մեր սիրով, մեր աջակցությամբ։ Ձեզ հետ միաս, առանց ձեզ, իմիջիայլոց, ես այդ բանը կա, այդ բանավեճն էլ կա, չէ՞։ Մեր որոշ գործընկերներ շրջանառության մեջ են դնում թույլ առաջնորդ, ուժեղ առաջնորդ եւ այլն։ Չէ, չէ, ես ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Ինձ համար քաղաքական գործչի եւ առավել եւս պաշտոնյայի ուժը լեգիտիմության մեջ է։ Ես ուրիշ ուժ չեմ պատկերացնում։ Լեգիտիմություն։ Եթե լեգիտիմ ես, ուժեղ ես անսահման։ Եթե լեգիտիմ չես, ինչ ուզում ես արա, չի կարա ոչ լեգիտիմ որևէ մեկը լինի ուժեղ։ Եվ ընդհակառակը լեգիտիմ մեկը այնքան է ուժեղանում։ Եթե հակառակ ձեր աչքի առաջ ա եղել, այսքան բանի մեջով անցել ենք, ոնց ենք անցել, ոնց էր հնարավոր անցնել, բայց ձեր աջակցությամբ, առանց ձեզ ես չէի կարող։ Մեր աջակցությունը։ Ես ինքս պատմագետ, աշխարհագետ եմ, ասում Տեր Աստված, մի օր ես այս Հայաստանից ունենամ, փայփայեմ իրան։ Շատ շնորհակալ եմ, սա իմ կյանքիս ամենամեծ նվերն է։ Աստված ձեզ ուժ տա, կարողություն տա, անսահման եմ սիրում ձեզ։ Աշխարհում ում դավաճանեմ, ձեզ չեմ դավաճանի։ Աստված ուժ տա ձեզ, շատ շնորհակալ եմ, ձեզ էլ շնորհակալ եմ։ Քեզ չտվեցի, չէ՞, քարտեզ։ Ահա։ Քարտեզ, նկարվենք։ Այս սելֆին ամենալավ նկարն է։ Բայց եղավ նկար։ Հա։ Բարև եղբայր։ Քարտեզն ա վիրեմ քեզ։ Մի րոպե, բայց թխվածք տվել եմ քեզ։ Բաբա։ Հա, հա։ Կարելի նկարել։ Հա, ով ա նկարում։ Նարի ջան, ես կում նայ։ Մի րոպե, բայց Նարեին էլ քարտեզ էլ տամ, թխվածք էլ նոր։ Մի քիչ բարձրացրու, գլուխդ բարձրացրու։ Ահա։ Էս էլ թխվածք նկարվեցիք, դե դուք, ահա։ Հիմա դու ես նկարվում։ Թխվածք, թխվածք։ Ահա։ Ինչ անունդ։ Ինչ։ Շատ ա։ Իջևանցիներով, իջևանցի են ու իմ թոռն է։ Ես Բյուրեղավանից եկել եմ, որ իրար հետ կպատեմ։ Շնորհակալ։ Բարև եղբայր։ Լավ ես։ Խնդրեմ, կարող եք մեկ էլ իմ քեռին տաք։ Հա, իհարկե, եղբայր։ Էս էլ քեռի համար։ Ահա, կփոխանցես քեռին։ Մի րոպե, բայց քեզ համար եւս մի բան ունենք։ Էրիկ ջան, լավ ես։ Այսպես։ Ահա, Էրիկ ջան։ Ռափանի մանկատնից ենք բերել։ Լավ, Էրիկ ջան, լավ ես։ Լավ ես։ Էս կոտրված է։ Պարոն Փաշինյան ջան, բարի գալուստ։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Ես եմ շնորհակալ։ Ձեզ քարտեզ նվիրեմ։ Ապրեք շատ։ Ես եմ շնորհակալ ձեզնից։ Բարև եղբայր։ Հա, իհարկե։ Մի վայրկյան ներողություն, հաճույքով, էսա հենց հիմա։ Եղա՞վ։ Մերսի շատ։ Լավ է։ Թույլ տվեք ձեզ գրկեմ։ Հաճույքով, հաճույքով։ Ես ուզում եմ ձեզ շատ-շատ մեծ շնորհակալություն ասեմ շատ մարդկանց կողմից, այս խաղաղ երկնքի համար, ձեր ամբողջ թիմին շնորհակալություն եւ ձեր տառապյալ օրերի, այն ինչ դուք գիտեք, այն ինչ դուք եք արել, մենակ դուք գիտեք։ Ես շնորհակալ եմ այս խաղաղ օրերի համար, իմ զինվորի կուշտ լինելու համար, այս թոշակառուների բժշկական ապահովագրության համար, այս ռազմական արդյունաբերության համար, Պապիկյանին շնորհակալ եմ, բյուջեն ինչքան եք շատացրել, ամեն ինչի համար շնորհակալ եմ։ Աշխարհի վրա եթե կա երկիր, որտեղ մարդ կարա լիաթոք հանգիստ լավ ապրի, այդ Հայաստանն է 18 թվից հետո։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մենք գերության մեջ ենք եղել, մենք ստրուկ ենք եղել, իսկ դուք մեր շղթաները ազատել եք։ Բոլորիցդ շնորհակալ եմ։ Սա Խուդացյանից, Թորոսյան, բոլորիցդ շնորհակալ ենք, ժողովուրդ ջան։ Մենք ձեր թիկունքին ենք, դուք մեր, մենք պետքա մեր անկախ ինքնիշխան հզոր Հայաստանը այս պատերազմից հանենք ու հավերժի ճամփորդ իմ երկիրը։ Շնորհակալ եմ։ Ձեզ առողջություն եմ ցանկանում։ Մի հատ էլ նկարվենք։ Ով կնկարի։ Ռիմ, նկարել ես։ Ձեր հեռախոսը կա։ Ռիմայի մոտ է, ինքը մեզ նկարում։ Մի հատ էլ եկեք սրտիկ անենք, էլի մեր պատմական սրտիկը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Հպարտ եմ, որ ձեր նման ղեկավար ունեմ։ Շնորհակալ եմ շատ։ Տես, քարտեզը քեզ, թխվածքն էլ քեզ։ Նկարվենք։ Հա, այս սենց պահի, այս սա սենց պահի։ Հա։ Շնորհակալ եմ շատ։ Շատ լավ։ Ես եմ շնորհակալ։ Մի րոպե ձեզ էլ նվիրենք քարտեզ։ Քարտեզ կտաք։ Հաճույքով։ Փորձեմ հագցնել։ Ասեղ մի հատ նկարի։ Շնորհակալ եմ շատ։ Հաջա։ Պարոն Փաշինյան, Հաջա։ նկարվենք։ Հաճույքով։ Մի րոպե քարտեզ նվիրեմ։ Պարոն Փաշինյան, կտաք։ Հաջա։ Հա, իհարկե։ Ես պատերազմի մասնակից եմ էլի։ Եղբայր, էսա, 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 էսա մի վայրկյան։ Մի վայրկյան։ Հա, այո, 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 այո։ Արման ջան, մի քիչ սենց է։ Զգուշ։ Եղավ, մի հատ էլ նկարի, որ համոզում ենք, որ Բայց Փաշինյան ջան, դուխով։ Էս կողմը, էս շատ հաստա, այս սենց։ Է, մի րոպե, էս էլ մյուս խմբի։ Հա, թողեք։ Մի րոպե, ինչ որ լավը չէր էլի։ Մի այս։ Էդ ի՞նչ է։ Պարոն Փաշինյան, մի Հաջա, կարևոր մի բան։ համեց։ Պատերազմի մասնակից եմ, դուք անվել են դիմակ չկրելու համար դուք անվել եք 30։ Չեք համաներում չեք անի, դուք անվել։ Դիմակ չկրելու համար։ կրելու։ Էդ որ թվին 20 թվին։ Հա։ Մինչև հիմի այդ բանը կա։ Չէ, հա։ Այն 32 հատ եմ, որպես պատերազմ մասնակից բան։ Ինչքան են տուգանել ձեզ։ 3 անգամ 30,000 պլյուս։ Այդ տուգանքները մինչև հիմի կա։ Դե նախընտրական Չէ, դուք շրջանը ինձ ճիշտ հասկացեք, որ տուգանվել եմ, Դե էլի տուգանվել ճիշտ եմ։ հասկացա։ Հա, ուղղակի որ պատերազմ մասնակից եք, ասեք Եղբայր, հիմա չեմ կար, օրենսդրությունը մեզ արգելում է նյութական խոստումներ տալ, բայց չէի պատկերացնի, որ մինչև հիմա Ձեզ առողջություն, Դե ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ցանկանում։ Շնորհակալ եմ Շատ շատ, ես էլ շնորհակալ եմ ձեզ։ ձեր ամեն մի աշխատանքների համար, ձեզ չգիտեմ, Աստծո օրհնությունը թող ձեր վրա լինի։ Շնորհակալ եմ Ձեր շատ։ թիմի վրա։ Մի հատ էլ կարելի է։ Շնորհակալ Մի հատ եմ։ նկարվենք։ Բայց ձեր բաճկոնը հաստատ չի կպնի, ես խնդրում եմ Հա, վերցրեք։ Ահա, ձեր բաճկոնն էլ է հաստ չի կպնի։ Մենք շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Ձեզ քաջ առողջություն, առողջություն, հետո մնաց ամեն ինչի համար։ Շնորհակալ եմ շատ։ Մի րոպե։ Կարելի է։ Կարելի է նկարվել։ Իհարկե, իհարկե կարելի։ Միշտ սենց դուխով։ Մի հարցրեք, ոչինչ, ոչինչ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Այ, ես как раз թոռնիկիս էլ պետքա տամ։ Բա չենք նկարվում։ Նկարվելու ենք։ Նկարվեք, ես իմ մոտ կդնեմ, դուք կվերցնեք։ Լավ, լավ։ Շնորհակալություն։ Լավ է։ Շատ ուրախ ենք, որ ձեզ հանդիպեցինք։ Ես էլ, ես էլ, ես էլ, ես էլ եմ շատ ուրախ։ Մի րոպե։ Պարոն Փաշինյան, Համեցեք։ համար։ Ինչքան է ձեր վարկի մայր գումարը։ Պարոն, ես խնդիր ունեմ ամուսինս էլ ու ինքը կամավոր է, բայց մեր սոցապը մերժել է։ Կամավոր ինչ իմաստով։ Կամավոր գնա սահմաններ էլի, բայց ինքը խնդիր ունի սրտի։ Ինչ խնդիր։ Սրտի անոթի խնդիր։ Բա ոնց կտանեն Բայց իրան այդպես ինքը կամավոր է ինքը գնում։ Չէ, բա մի բան կլինի, խնդրի առաջ կկանգնի։ Բայց ինքը ասում է իմ սահմանն է, չէ՞ որ պետք է սահման։ Ինչ եք ակնկալում, ասեք, ինչ եք ակնկալում, որ անենք։ Ակնկալում եմ, որ ես թեկուզ ինչ որ մի բանով աջակցեք այդ վարկերի, թեկուզ մայր։ Բայց գիտեք, հիմա նախընտրական շրջան առավել եւս հիմա մենք չենք կարող նյութական բնույթի որևէ խոսք։ Դա օրենքը արգելում է։ Հա, խնդիր չկա։ Բայց մենք հենց անհուսալի վարկերի ծրագիրը արել ենք, հենց ձեզ նման մարդկանց մեզ ասել են մայր գումարը մեծ ա եղել երևի, հա, 1 միլիոնից մեծ ա մայր գումարը, որովհետև ծրագիրը մինչև 1 միլիոն մայր գումարի համար ա, հետագայի համար չգիտենք, տեսնենք ոնց կաշխատի այդ ծրագիրը, գուցե մտածենք ուրիշ բան։ Բայց այս պահին կներեք, ոչ մի նյութական խոստում չեմ կարող։ Ուղղակի առողջական խնդիրների դեպքում էլ էլի խնդիրներ էլ ունի, բայց ինքը էլի կամավոր գնում է։ Շատ լավ, շատ լավ։ Եթե ինչ-որ մի Առողջության հետ կապված Տիկին Ավանեսյանը այստեղ առողջապահության նախարարն է, խոսեք, այն ինչ որ օրենսդրությունը թույլ տա,